հարց, որը փոխեց Սթիվ Ջոբսի ողջ կյանքը։ Ամերիկյան Apple տեխնոլոգիական ընկերության հիմնումից ի վեր համակարգչային հանճար Սթիվ Ջոբսն իր ողջ ժամանակը տրամադրել է սիրելի աշխատանքին։ Նա ներկա է եղել բոլոր ժողովներին և ընդամենը մի անգամ է բացակայել կարևոր գործնական հանդիպումից։ Ինչպես նշում է Ադմիրու կայքը, պատճառը շատ պարզ է։ Նա գնացել է ժամադրության մի շատ հմայիչ երիտասարդ աղջկա հետ, որը հետագայում դարձել է նրա կինը։ Մի անգամ Ջոբսը զեկույցով է հանդես եկել համալսարանական դահլիճում, որտեղ ներկա է եղել նրա ապագա կինը, Լորեն Փաուելը։ Վերջինս այնքան է դուր եկել Ջոբսին, որ նա որոշել է ծանոթանալ Լորենի հետ ու վերցնել նրա հեռախոսը համարը։ Չցանկանալով երկարացնել, Ջոբսն աղջկան հրավիրել է ճաշի, սակայն ինչպես շատ հաճախ պատահում է, ի հայտ է եկել խոչընդոտ։ Ջոբսն այդ օրն ունեցել է գործնական ժողով։ Նստելով մեքենան, նա մի պահ ընկել է մտորումների գիրկն ու իրեն հետևյալ հարց է տվել. «Ինչպես կվարվեի ես, եթե սա լիներ կյանքիս վերջին օրը»։ Ներկուս զգուշակելով ճիշտ պատասխանը, Ջոբսը վերադարձել է համալսարան, գտել Լորենին և իր հետ տարել։ Այդ պահից ի վեր նրանք այլևս չեն բաժանվել։ Ուստի մեզնից յուրաքանչյուրը պետք է հստակ գիտակցի մի պարզ ճշմարտություն. «Այս աշխարհում ոչինչ հավերժ չէ, եթե մարդը հիշում է սա», ապա նրա ներսում առաջանում է ռիսկի դիմելու և սկսած խաղն ավարտին հասցնելու անկոտրում համարձակություն։ Հաճախակի ինքներդ ձեզ այս հարցը տվեք և փորձեք հասկանալ, թե ինչն է ձեզ համար ամենակարևորը, առաջնայինը։ Արեք դա, քանի դեռ ուշ չէ։ Այ հիմա ինչ կանեիք, եթե սա լիներ ձեր կյանքի վերջին օրը։ Օգտվում էի Yerevanstyle.com կայքից։ Շնորհակալություն որակյալ աշխատանքի համար։